Իմ ջանկերի շնորհիվ դրսում գտնվող քո բարեկամները արդեն գիտեն, թե ինչ մեղադրանքով են քեզ ձերբակալել։ Նրանք նաև գիտեն, որ մեր ցարգիտակապացույցներ կան, որ Ռուդոլֆը հենց դու ես։ Ու հավանաբար նրանք դրսում սպասում են, թե երբ քեզ բացկ թողնեն, որպեսզի քեզնից վրեժ լուծեն։ 5 տարի առաջ նրանց պատճառած տարապանքների համար։ Մարդիկ ճանաչում են ինձ։ Ու ձեր ցանածկատերը քո ջենտը։ Դու վախենում ես ոչ թե ների քրեական հերինակություններից, այլ ավելի շատ ջոկերից ու մավրից, որոնք քեզ կսպանեն, եթե դեկուս փոքրինչ կասկածում ենան, որ դու համագործակցում ես մեզ հետ։ Իսկ կասկածի նյութ ես նրանց կտրամադրեմ։ Որ դու քո ազատության դիմաց պատրաստ ես նրանց հանձնել մեզ, բայց դու դեռ կարող ես խուսափել այդ ճակատագրից, եթե որոշես համագործակցել մեզ հետ։ Շատ գրավիչ առաջարկ է, բայց ես պիտի հրաժարվեմ այն պարզ պատճառով, որ ես Ռուդոլֆը չեմ։ Սա է պատասխանը։ Դուք իմ դեմ ոչինչ չունեք, ու վաղնարվությամբ ես ազատության մեջ կլինեմ։ Չես լինի, դա ես քեզ խոստանում եմ։ Լսում եմ։ Սրատար, դուք դեմի դուրս, գնա։